Վարչապետ Նիկոլ Փաշինյան ընդունեց Ռուսաստանի արտաքին գործնախարար Սերգեյ Լավրովը։ Վարչապետի աշխատակազմի փոխանցմամբ Փաշինյան անդրադարձած է Հայաստան-Ռուսաստան հարաբերություններու ներկա ընթացքին։ Հանդիպման ընթացքին զրուցակիցները քննարկած են Հայաստան-Ռուսաստան երկկողմ օրակարգին, Եվրասիական տնտեսական միության շրջանակներու մեջ փոխգործակցության, ինչպես նաև դարաձաշրջանային եւ միջազգային անվտանգության վերաբերող հարցեր։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունեց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործնախարար Սերգեյ Լավրովը, ան փոխանցած է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ողջույնները, նշած, որ բաց եւ անկեղծ երկխոսությունը փոխշահավետ է Հայաստանի եւ Ռուսաստանի համար։ Մենք դաշնակիցներ ենք, ռազմավարական գործընկերներ ենք եւ հերթական անգամ հաստատեցինք մեր դաշնակցային հարաբերությունները երկկողմ հավատարմությունը մեր բարդավորություններուն։ Հանրապետության նախագահը համոզմունք հայտնած է, որ երկխոսությունը կշարունակվի։ Կողմերը միտքեր փոխանակած են դարաձաշրջանային իրավիճակի շուրջ ընդգծելով գայուն եւ դեպական խաղաղության հաստատման կարեւորությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ադրբեջանին փոխանցած է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի կնքման կարևորությունը, շեշտելով, որ երկու երկիրներուն միջև հնարավոր փախումը գտիդարգվի ապագարուցողական։ Այս մասին Ամերիկայի պետական քարտուղար Մարկո Ռուբիոն ասաց է Կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի արտաքին գործընթացաժողովի մեջ լսումներու ժամանակ, անդրադառնալով հանրապետական կուսակցության անդամ Ջիմ Կոստայի Միացյալ Նահանգներու կողմեն Ադրբեջանին դրամատրվող ռազմական օգնության դադրեցման գոչին։ Պատասխանելով հարցին, թե որն է այդ հարցով հանրապետական կուսակցության ունեցած ցիրկորոշումը, Մարկո Ռուբիոն նշած է, որ Ամերիկայի գործող վարչագահը դեռ որոշում չունի այդ հարցի շուրջ, քանի որ ներկայիս Վաշինգտոն կենտրոնացած է Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության հաստատման վրա։ Այժմ մենք կենտրոնացած ենք Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության համաձայնագրի շուրջ համաձայնության հասցնելու վրա, որը Ադրբեջանին զերծ կբահի հարևան Հայաստան ներխուժումեն։ Մենք կպապակեինք կանխել այդ, նախագահ Թրամփ հանձնարարու է կանխելու պատերազմները եւ մենք երկու երկիրներուն, հատկապես Ադրբեջանին հետ շփումներու մեջ փորձած ենք ընդգծել, որ խաղաղության համաձայնագրի ստորագրությունը եւ պատերազմի մեջ չներկաշվելը հսկայական օգուտներ պիտի բերե, ընդգծած է Մարկո Ռուբիոն։ Ամերիկայի մեջ Հայաստանի տեսփան Լիլիթ Մագունց հանդիպում ունեցած է սենատոր Սթիվ Դեյնսի հետ։ Հանդիպման քննարկված են Հայաստան-Ամերիկայի երկկողմ օրակարգի, Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի եւ խաղաղության պայմանագրի վերջնականացված բնակիրի վերաբերյալ հարցեր։ Զրուցակիցները քննարկած են նաեւ հետագա երկկողմ համագործակցության հարցեր։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփին կարծիքով Ռուսաստանը G8 երկիրներու խումբեն դուրս թողնելու որոշումը սխալ էր։ Մեծ 7-նյակը նախկին մեծ 8-նյակն էր, բայց փայլուն կերպով անոնք դուրս հանեցին Ռուսաստանը։ Շատ ավելի լավ պիտի լար, եթե անմնար, ասաց է Թրամփ հարավային Աֆրիկայի նախագահ Սիրիլ Ռամաֆոսայի հետ օվալաձև գրասենյակի բանակցություններու ժամանակ։ Հարավ Աֆրիկայի Հանրապետության ղեկավարը իր հերթին օգտագործած է այցելությունը Սպիտակ տուն G20-ի նախագահությունը Ամերիկային հանձնելու համար։ Իրանի եւ Միացյալ Նահանգներու միջև Իսլամական Հանրապետության հյուրեական ծրագիրի շուրջ տարածայնությունները կարգավորելու համար բանակցություններու 5-րդ փուլը դեղի պիտի ունենա մայիս 23-ին Հռոմի մեջ։ X-ի մեջ հայտնած է Օմանի արտաքին գործնախարար Բադր Աբդուլ Սայեդը, որ երկխոսության միջնորդի թերով հանդես եկած է։ Իրանի արտաքին գործնախարար Աբբաս Արաքչին ասաց է, որ Թեհրանի համար ուրանի հարստացումը հիմնարար եւ սկզբունքային հարց է։ Այս շարք հերոստալիկին տված հարցազրույցին մեջ ան նաեւ համարած է իրանցի գիտնականներու համար կարևոր գիտական նվաճում։ Իր հերթին Իրանի արտաքին գործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Իսմայել Բաղային հայտնած է, որ Իսլամական Հանրապետության եւ Միացյալ Նահանգներու միջև անուղղակի բանակցություններու 5-րդ շրջանը տեղի պիտի ունենա վաղը 23 մայիսին։ Մայիս 22-ի լուսաբացեն իվեր Իսրայելի կողմեն Գազա քաղաքի կենտրոնական հատվածներուն վրա կատարված օդային հարվածներուն հետևանքով զոհված է 28 պաղեստինցի, հայտնի Գազայի բժշկական աղբյուրները։ Իսրայելի հարվածներեն հրթիռ բռնկած է Թել Էլ-Զաթարի շրջանի Էլ-Աուդե հիվանդանոցի թերորայքի բայստի մեջ։ Իսրայելի ուժերը շարք մահացագումներ գործած են Խան Յունիսի տարբեր շրջաններուն վրա։ Իսրայել կշարունակե Գազայի հատվածին 2023 թվականի հոկտեմբեր 7-ին մեկնարկած ռազմական գործողությունները։ Գազայի առողջապահության նախարարության տեղեկություններով 53655 պաղեստինցի զոհված է Գազայի դեմ Իսրայելի պատերազմին հետևանքով։ Այսօր 22 մայիսը Ֆրանսիայի աշխարհահռչակ երաժիշտ Շարլ Ազնավուրի ծննդյան օրն է։ Ազնավուր ծնած է նույն օրը 1924 թվականին Փարիզի մեջ հայ քաղաքականներ Միքայել եւ Քնար Ազնավուրյաներ ընտանիքի մեջ։ Շարլ Ազնավուր համաշխարհային հռչակ ստացավ 1956 թվականին Փարիզի Օլիմպիա դահլիճներս հաջող ելույթեն հետո։ Ազնավուր ցայնակրած է մոտ 1200 երգ տարբեր լեզուներով եւ նկարահանված է 60-ի ավելի ֆիլմերու մեջ։ 2008 թվականին Ազնավուր ստացավ Հայաստանի քաղաքացի
բարձրացիություն, Զվիցերիո մեջ Հայաստանի տեսփան դարձավ, Ժնևի մագի գրասենյակի մեջ եւ այլ միջազգային գազམ་ակերպություններում մեջ Հայաստանի մշտական ներկայացուցիչներ։ Ձեզի հետ է Անի Զեյթունցյանը։